մենք նորից ուղիղ եթերում ենք, շնորհակալություն, որ հետևում եք մեզ, մեզ կարող եք սասեմ հետևել Հայ Յակոբի YouTube-ի անվանում, ինչպես եք հոստացել եք, ինձ մեջ Սիմ Կուսակցյան նախագահ, Հայ Բաբուխանյան, բարև ձեզ, պարոն Բաբուխանյան, շնորհակալություն, որ ունեցիք իմ հրավերը, այս պահին Վետոյի կանանց ակցիայի մասնակցել, փորձեցի նախագահական շենք, ոստիկանները կանանց ուժով վերմանել ենթարկում, մեր նախագահական զրույցում ասացիք, որ նաև ձեր կուսակցության անդամներն են, հա, այնտեղ ներկա, ինչ-որ ինֆորմացիա, ինչ-որ բան ունեք, թե հենց նոր-նոր, այսպես ասած, հետևում ենք, փորձում ենք հասկանալ։ Միասին հետևում ենք ու եթերով, այ եւ կուսակցության անդամները, եւ մեր շարժման անդամները, մեր կանանց խորհրդի ղեկավարը եւ կանայք այդտեղին իրենց խոսքներ ասում, որ Նիկոլը պետք է հեռանա եւ պետք է մաքուր օդ գա Հայաստան, որ մարդիկ շունչ քաշեն, սկսեն երկիրը վերականգնել։ Այո, եւ այսպիսի հայտարարությունները հանկարծում դուք ապահովում եք ոստիկաններին թուրքի հպատակների անվտանգությունը, դուք ձեզ տղամարդ համարում եք, հորդորում ենք բացել ճանապարհը եւ ցույց տալ, որ մենք ներս մտնենք, այլապես մենք դա կանենք ինքնուրույն։ Դրանից հետո ակցիայի մասնակիցները փորձեցին ճեղքել ոստիկանների շղթան, հրաշալի սկսվեց, քանի որ ոստիկանները քույր չէին տալիս մոտենալ կառավարության շենքի մուտքին, կանեկ նաև ծվեր նետեցին կառավարության շենքի ուղղությամբ ոստիկանները եւ ցուցարարականաց միջև բախումներ սկսեցին, ոստիկանները ուժ գործադրելով սկսեցին բերման ենթարկել կանանց ակցիայի մասնակիցների ձեռքին կար թուրքական ֆեշ, որի վրա գրված էր «դու խոմ», նրանք հանկարծում են առանց թուրքի Հայաստան, սա վերջին լուրն է, որ կարող են այդտեղից փոխանցել, փաստորեն ոստիկանները բերման են ենթարկում իրենց եւ ակցիան սկսելուց առաջ, երբ որ հայտարարում էին, ասում են, քանի որ տղամարդիկ չկարողացան, այսօր կանանց եւ մայրերի օրն է, զավեշտ է, որ այս օրը, այս տոնական օրը, այո, այո, ինչ որ իմաստով նաեւ, այո, մեր կանանց, մեր մայրերին, այն հայրենասեր կանանց, ովքեր այսօր ողոքում են, այսօր նրանց ուրեմն փորձում են ձերբակալել կամ ծիծաղելի են հնչում, հա, ոստիկանների եւ կանանց միջև փոխում։ Այդ ոստիկանը շատ ավելի ծիծաղելի իրավիճակը փոխանակած ոստիկանները ժամանակին բախվեին թուրքերի թուլիչտային, որ թուրքերը գրավեին մեր փողերը, այսօր այդ ոստիկանները բախվում են կանանց հետ, այդ շատ տարօրինակ վիճակ է եւ ամոթալի վիճակ է, որովհետեւ նաեւ այդ բախումները ինչի համար է, որ այնտեղ նստած է մեկը, որը որ դավաճանել է երկրին, կորցրել է տարածքներ, սպանել է բազմաթիվ, ուրեմն ուղարկել է բազմաթիվ երիտասարդների սպանդի մսաղացի մեջ, ոստիկաններն էլ է ուղարկել, այնպես չի, որ ոստիկանները դրանից զերծ մնացին, Շուշի ռմբակոծությունը, հա, ով եղել է, ով չի եղել, այո, եղել են իհարկե ոստիկանների մեջ եղել են մարդիկ, ովքեր շատ արժանապատիվ ձևով պաշտպանել են մեր հայրենիքը, բայց երբ որ նայում ես, ինչքան ոստիկան կա այսօր փողոցներում Նիկոլին պաշտպանող, այդքան ոստիկան եթե տանեն Շուշի, եւ ասեն, որ ուժեր են ստանում ոստիկանական, աստված իմ, վախենում է կանանց, երևի ասենք 50 կանայք, դե բնականաբար ինչերով պիտի լինեն, փոքրիկ դրոշակներով երևի, դե հա, դրոշակով կամ այդ ձուն պիտի գցեին, ինչ որ ապակուն, դե իդեպ է ձվերը ո՞տից են ճարել, երևի Նիկոլին դա պահել էր ինչ որ այդտեղ, այդպես էլ ամոթալի վիճակ է Հայաստանը օր-օրի, Նիկոլը օր-օրի սպանում է Հայաստան երկիրը, օր-օրի սպանում է հայ ոգին, օր-օրի սպանում է մեր պետականությունը, մեր ազգային ոգին, մեր երազանքը, օր-օրի, եւ այդպես, եւ այս հարցն է հրապարակ, հա, առաջ գալիս, էլ ինչ պիտի անել, որ մոբիլիզացիա լիներ, համախմբում լիներ, եւ այսօր որևէ մեկը չմտածեր ազգային ժողով գնալու արտահերտ ընտրությունների եւ այլ նիվանի ողջ ուժը ներդնել, որ կարողանար բռնդել, հա, դուրս նետել այն ուժերի, որոնք իդեպ չեն էլ թաքցնում, պարոն Ամփոփյան, ես ամեն օր դրա մասին խոսում եմ, ոչ թե դա գախնի թաքում, մարդիկ հրապարակային արդեն մեկ շաբաթ շարունակ հրապարակային հայտարարում են, որ այդ օրնված ոդկը ամեն ինչ արել, որ շուտ գա, որովհետև մեր դահլիճից է կախված, թե մենք քանի վայրկյան առաջ երջանիկ կարող ենք լինել, հա, թուրքը գա եւ մեզ երջանկացնի, դե ամբողջ ծրագիրը դա էր, ամբողջ ծրագիրը ուղված էր Արցախը թուրքին հանձնելու, վերջի պահին մեր դաշնակից Ռուսաստան եկավ, փրկեց այն Արցախի մնացորդները, որը որ կան, փրկեց Սյունիքը, որտեղ Սյունիքները էին տալիս, հնդված է, կարծում եք, թե դեռ այդ հարցը շարունակվում է օրակարգում, գիտեք ինչ, մենք 4.5 տարի ունենք, այ վարկյանած չափը ամեն վարկյան մոտեցնում է մեզ 4.5 տարի հետո, ար 5 էր, հիմա դարձ 4.5, ամեն վարկյան մենք մոտենում ենք միած համանագծի, երբ որ վերջանալու է ռուսական
խաղապահ ուժերի ներկայությունը եւ ծառայությունը Արցախում, հա, եւ կարող է վերջանալ, կարող է չվերջանալ, բայց ոչ մեկ չի ապահովագրված այն փաստից, որ կարող է եւ վերջանալ։ Եթե դա դիվանության անդամ ներկայացնել, որ այնպես չի էլի, մենք պիտի հանգիստ նստենք, ինչ որ բան ավարտվել է, այսպես ճակատացած են հանձնել են Արցախը։ Մեր փոխարեն ոչ ոք մեզ, այսպես ասած, հավերժ չի պաշտպանելու։ Լավ, այս անգամ եկան պաշտպանեցին ինչ որ կորուստներից հետո եւ այլն եւ այլն, բայց հիմա էլ եմ ասում, ամեն վարկյան մենք մտնում ենք մի սահմանագծի։ Երբ որ նորից գալու է հարցը, թե ով է պաշտպանելու ու ինչով է պաշտպանելու, ինչպես է պաշտպանելու այդ թուրքական ուժերը միացյալ բանակներից, որոնք գնալով աճում են եւ գնալով հզորանում են, ով է պաշտպանելու, այդ հարցը կա։ Եւ այդ հարցի պատասխանը հետեւյալն է, եթե մնաց Նիկոլը, ուրեմն իմացեք, որ 4.5 տարի հետո է այդ միջև է արդեն ինչ այդքան չի դիմում։ Այդ արդեն Սյունիքի դորոջի է արդեն։ Արդեն, հա, մենք Հայաստանի կունենանք, Հայաստանի կեսը կմնա, ժողովրդի կեսը կմնա։ Եթե պատրաստ եք, որ ասենք ձեր երեխաներին այդ կեսը ինչի՞ կմնա, շատ հետաքրքիր։ Այդ ով չի կարողանալու որևէ տեղ փախնել, ով չի կարողանալու որևէ տեղ փախնել, այնպես կեսը։ Հա, դե մի մասն գիտեք, այնպես թրկասեր են, այնպես մարդը Թուրքիան ման գալիս, որ մի հատ էսին ճպտա։ Կան, չէ՞, մեր մեջ Իան ազգանունով, բայց ասենք հոգու մեջ մաքուր թուրքեր, որոնք պատրաստ են գնալ ցանկացած ստորացման, պատրաստ են իրենց ազգայինը ոգին ոչնչացնել, պատրաստ են ամեն ինչ անել, մենակ թուրքի հետ լինեն, դե մարդիկ կան, որ այդպեսին են, հայ դրանց չի կարելի անվանել, այս մարդ չի կարելի անվանել, բայց կան, այ դրանց մի մասը չեն կարողանալ փախնել, մի մասը լինելու են այնքան ֆանատիկ հայրենասեր, որ պատրաստ են լինելու զոհվել, բայց չգնալ այդ միսի, մենք հպարտ հայեր ունենք, որոնք միջև էլ պատրաստ են կանգնել, բայց դե փաստը մնում է փաստ, մենք օրեցօր կորցնում ենք մեր երկիրը, օրեցօր։ Այդ երկրորդ նախագահի, հա, այսինքն մեկն էր Ռուսաստան, այդ չի ասել իրենց խաղը, Ռոբերտ Քոչարյանը Ռուսաստանի դաշնությունն էր, հետո հրապարակեց այն, որ իսկապես հեռախոսակցություն է ունեցել, հա, Վլադիմիր Պուտինի հետ, հետո այսօր արդեն մեկնեց Փաշինյանը Ռուսաստան, ինչ նպատակով։ Մեր իմ նախորդյուրն ասաց, Նիկոլ Փաշինյանը փորձում է իր անվտանգությունը ապահովել, այդ կարծիքին եք, թե այլ խնդիրներ են լուծում, թե իրականում այդ միջանցքի Սյունիքով ասող ճանապարհի հարցն է, ինչու ոչ գուցե նաև դրա համար են շարունակում պահել Նիկոլ Փաշինյանին, եւ դրա համար է շտապում Նիկոլ Փաշինյանը հնարավորինս արագ մոտեցնել մեզ Թուրքիային եւ թուրքերին։ Բազմաշերտ հարց տվեցիք, իհարկե Նիկոլ Փաշինյանի հիմնական նպատակը ոչ միայն իր անվտանգությունը երաշխավորելն է, այլ իշխանությունը պահելն է, վերարտադրվելն է իշխանության մեջ, նա դրան է ձգտում։ Եվ ասեմ ձեզ, որ Նիկոլ Փաշինյանը այս ամբողջ իրագործնության ընթացքում ամեն ինչ զախողել է, ամեն ինչ տապալել է, ամեն ինչ կործանել է, մենակ մի հարց է կարող ասել լուծել, իշխանությունը զավթել եւ այդ իշխանությունը պահել, անգամ Հայաստանի հողերը տալուց, Արցախը կորցնելուց, այդքան զոհ տալուց հետո նա հաջողել է այդ իշխանությունը, այդ աթոռը ուժամա իր տակ պահել։ Նա գնացել է, որպեսզի շարունակի այդ հարցերը, փորձել լուծել այդ հարցերը, բայց այդ հարցերը մենք այստեղ պետք է լուծենք, եւ ոչ թե ինքը կարողանա ոչ էլ իր Մոսկվայում որևէ մեկը այդպեսի երաշխիք կտա, որովհետեւ Մոսկվան պետք է իրան ասեն այն, ինչ որ ասել են միշտ ու բոլորին, ձեր ժողովուրդը պետք է ինքը որոշի իր ճակատագիրը, իր ղեկավարությունը եւ իր զարգացման ուղին։ Հիմա շատ է խոսում նրա մասին, որ այդ մոբիլիզացիան չի կայանում, մի մասնասը պետք է ընդհանրապես դավաճանսերի գա եւ չգնան։ Ընդդրության ընդ որում նաեւ հակասահմանադրական քայլ են տեսնում, հա, իր այն հայտարարության մեջ, որ ինքը կազմակերպելու է արտահայտություններ, այդ ժամանակ հրաժարական դետալ, այստեղ հակասահմանադրական չափակ կա, ինչու այս առումով պայքար չի գնում, չի բարձրաձայնվում, հա, այս թեմով, որ ինքը իրավունքը չուներ լիազորությունների գերազանցումը, չնայած Facebook-յան էջում էր ասել։ Եվ մյուս կողմից, ինչն է խանգարում, որ ընդդիմությունը ինչ որ մի պահի 17 ուժը միավորվեցին, հիմա այդ տեսքով միավորված գնան։ Մի մասը չի պատկերացնում այդ ընդդիմությունը, մյուս մասը ասում է, այլ ճանապարհ չկա, պետք է այս ճանապարհով գնան, եւ այսպես այս ամենի չի հետևանքով շարունակում մնալ Նիկոլ Փաշինյանը։ Եվ իր օրակարգը, եկեք ընդունենք, որ առայժմ շարունակում է իր օրակարգը թելադրել, գնում ենք, չեն գնում, սա ենք անում, նայեք, եւ եկեք այդ օրակարգով շարունակ այս ցիկ հնարքներ անել։
Ուրեմն ինչ վերաբերում է իր հակասահմանադրական գործունեության, ապա իր հակասահմանադրությունը գալիս է 18 թվականի սկզբից, ապրիլից, մայիսից, երբ որ նա զավթեց իշխանությունը, զավթեց իր ուրեմն օտար երկրյա աջակիցների ծուցումներով, օգնությամբ եւ կազմակերպչական աշխատանքի արդյունքում կատարեց հեղաշրջում երկրում, կատարելով հեղաշրջում նա զավթեց այդ իշխանությունը եւ Հայաստանը, Հայաստանի շահերը դրեց օտար երկրյա իր ուրեմն ղեկավարների եւ տերերի ոտքի տակ։ Ինչ վերաբերում է այսօր, դուք տեսաք, այո, հարկաստու 17 կուսակցություններ միավորվեցին եւ պահանջեցին այդ ուրեմն կապիտուլանտի հրաժարական անմիջապես, եւ այսօր էլ մենք պահանջում ենք, որ նա իրավունք ունի անցկացնել երկրում իշխանություն, եւ ես նորից եմ ասում, Նիկոլ, եթե այդքան չես վախենում, որ ոտատակ կտան քեզ հայերը, եւ ստիպված պիտի նես թուրքերի մոտ Բաքու մեկնես, որպեսզի այդ քեզ պահեն, եթե այդքան վստահ ես, որ դու ինչ որ ճիշտ ես արդարես, դե այդ դեպքում թող դուրս արի այդտեղից, առանց քո այդ ադմինիստրատիվ ռեսուրսի կիրառման, այս ոստիկանների 7-ը շարք կանգնացնում ես քեզ պահեն, ես անեն են անեն, այդ ամեն ինչը թողնենք մի կողմ, թող ժողովուրդը ընտրի, եթե դու վստահ ես, հասարակության ինքը իրավունք չունի հրաժարականից հետո մնալ, հա, պաշտոնակատար եւ առավել բաները ունի, դու պետք է հրաժարական տաս, գնաս մի կողմ քո կուսակցության, եթե այդքան երես ունես, եթե այդքան երես ունես, այս ժողովրդի ինչ որ բան ելի բան առաջարկես, ի՞նչ է տեսնում, չի անում, իմանալի է, հա, փաստորեն ունի, բայց հայ մարդը, եթե նա իսկապես հայ է, պետք որ երես չունենար, գիտեք ինչ, նույնիսկ կարևոր չի հայ է չէ, ցանկացած երկրի ղեկավար, որը կբերեր իր երկիրը այս վիճակին, հողերի կորուստ, մարդկանց այսպեսի զանգվածային կորուստ, իր պատճառով, հա, հրաժարական կտար, եւ եթե ինչ որ գտնում էր, որ ինքը մեղավոր չի, չգիտեմ, ո՞վ է մեղավոր, Օնի Գասպարյանն է մեղավոր, կամ չգիտեմ, ո՞վ է մեղավոր, փորձեր արդարանալ, դատարանում փորձեր արդարանալ, ասելով, այ ես սա եմ արել, եւ հանձնաժողով կնախաձեռներ, որպեսզի հանձնաժողով լիներ անկախ, եւ այդ անկախ հանձնաժողով քննարկեր եւ քններ, թե ո՞վ է մեղավոր, որ չու՞ մենք մի մարդ բան անում, ոտքը կոտրում է, գնում է հիվանդանոց, 75 ոստիկան է գալիս, քննիչ, քրեական գործ են հարուցում, տեսնեն այդ ոտքը ինչ է կոտրել, հա, 5000 մարդ է զոհել, 10000 մարդ հաշմանդամ է դարել, 50000 մարդ մինչև օրս փախստական է դարել, անօթևան է դարել, այսքան անհետ կորածներ, այսքան գերիներ, այսքան քանդված տներ, այդքան քանդված ուրեմն ճակատագրեր, ոչ մեկ ոչ մի պատասխան չի տալիս, բա դատախազություն, բա դու ինչով ես բաժնում, ոչ ոք չկա, Նիկոլ Փաշինյան, քիչ առաջ ես դա եմ ասում, մենակ ապրիլյան պատերազմը տեսեք ինչի վերաբերյալ, ապրիլյան պատերազմը, որը մեն պարագրա, որ Ադրբեջանը խնդրում է, որ դատավեսներ պատերազմ, այ 3 օր հետո այդ ավիշի կորուստներն էլ համեմատելու բան չի, բայց տեսեք ինչի վերաբերյալ, բարերով, չգիտեմ ինչերով, տարածները, հիմա այս ամենը չարել է, այսքան միավորված ընդդիմություն չի կարողանում, քիչ թե շատ նիկորական ոճով, հիմա դուք կարծեք պոպուլիզմն է մեզ, բացի բայց այդ պոպուլիզմը մարդ եկավ սիրուն հայրենիքը հանձնեց, մեր մեջ չեն կարող ճշմարտությունն ասել, եթե ուրեմն դաժան մեր մեջ չկա Նիկոլ Փաշինյաններ, Փարքաստու մեր մեջ չկա դավաճաններ, ճշմարտությունն ասել, Փարքաստու որ մեր մեջ չկա սրիկաներ, եւ ուրեմն ինչ վերաբերում է մեր պահանջներին, դրանք հստակ են եւ անփոփոխ են, մենք այո գտնում ենք, որ Նիկոլը պետք է հեռանա, պետք է հեռանա ընդհանրապես քաղաքական ասպարեզից ինքը եւ իր կուսակցությունը, բայց եթե նա արդարանալու ցանկություն ունի, ապա խնդրեմ, թող դիմի ժողովրդին, քրեական գործ պետք է հարուցվի անպայման այսօր, ոչ այսօր, 5 ամիս անցել է, քրեական գործ չի հարուցվել, թե ո՞նց եղավ, որ մեր 5000 7000-ներ զոհվեցին, այդ ո՞նց եղավ, որ 10000-ը դարձան առաջմատամ, այս ամբողջ արհավիրքը, որտեղ ընդդիմությունը պահանջել չի, մենակ չասեք ժողովուրդ, որտեղ ընդդիմությունը պիտի այդ ամեն ինչ, մեր տարածքային դեռ հիմա գնում է ժողովրդին հանդիպում է, մի հատ է ձեզ է մեղադրում նախկիններին, ընդդիմությանը, չգիտեմ ինչ, մարդը դեռ այնպեսի բան կարողանում է անել, ուրեմն ես կոչ եմ անում, գիտեք ինչ,
պետք է բոլորը սկզբունքային լինենք, ոչ մեկը չպետք է իր այդ հանդիպի, գնալուց հանդիպելուց պետք է շուտ գան մեջ գող, բայց տեսնում եք, ցավոք սրտի կան մեր մեջ մարդիկ, հիմա իրանք 5-ն, 10-ն, չգիտեմ, քանի տոկոս են, բայց այդ մարդիկ գոյություն ունեն եւ փաստորեն նրանք արդարացնում են այս սարսափելի ողբերգությունը, որը դեր ունեցավ մեր երկրի հետ, եւ այս սարսափելի նզեմացումը, որ մեր ազգը այսօր ստանում է, որտեղ ասում են, դուք էս չեք, դուք ձեր դավաճանին, ձեր կապիտուլյանտին, այս մի խայտառակ այս երևույթին պահում եք, մինչև հիմա ձեր վարչապետն է։ Մեր կուսակցությունը բոլոր դեպքերում, լավ, դուք նշեցիք, որ հենց այսօր, հենց այս պահին եւ մեր շարժումը գործողություններով է ապացուցում, որ մենք չենք ուզում տեսնել Նիկոլին այլևս ոչ մի վարկյան։ Ճիշտ է, բայց այլևս պետք է շատ ավելի մեծ ասելի կանդիմությանը, պարոն Մխանյան, այն ինչ պիտի աներ Նիկոլ այդ երկրի հետ, որ իրեն դուրս վռնդեին, հա, եթե այսքան բանից հետո շարունակ, որ ժողովրդի միշտ կարելի է մեղադրել, ժողովրդը ես չեմ կարծում, որ Իսպանիայում շատ ավելի չգիտեմ ինչ են ասել Հայաստան, ամեն դեպքում այն նայել կա դուրս վռնդելու համար, եթե ցույցերը եթե դառնան շատ ավելի բազմամարդ, եթե մեր ժողովուրդը ուզում է դուրս վռնդել, ընդրեմ ողա այդ ցույցերին, հանդիմությունը ինքը մի օր, եթե 30,000-ը չի դառնում 40,000, 50,000, այդ արդեն նաև կազմակերպիչների հարցը կա, չէ՞։ Հնարավոր է, եթե կան ավելի լավ կազմակերպիչներ, թողի հայտ գան, կազմակերպեն, հա, եթե ավելի լավ։ Դա չի արդարացնում։ Եթե չկան, ուրեմն մենք այս եղած մեր կազմակերպիչներով, եղած ուրեմն մարդկանցով, եղած գաղափարներով պետք է շարունակենք մեր պայքարը եւ հասնենք նրան, որ ընտրություններ այո պետք են, բայց պետք են առանց Նիկոլի, առանց Նիկոլի։ Ո՞նց եք հասնելու, ինչպես եք հասնելու դրան, դուք տեսնում եք ինքը շարունակում է մնալ, այս ձևերով շարունակում է օրակարգ թելադրել, տեսեք, ես երեկ էլ սա մասին խոսեցի, դուք ասեցիք, հա, այսքան զոհել, գերիներ եւ այլն, եւ այլն, տեսեք, ինչ ճկուն եւ խելոք աշխատում է, Արցախի մասին էլ չենք խոսում, գերիների մասին չենք խոսում, մարդը Սյունիքի թեման բերեց, մենք բոլորս խառնված շփոթի մեջ, Սյունիքի բախով տարված, չէ՞, մենք Սյունիքի էինք խոսում, հիմա Սյունիքի մասին չենք խոսում, որտեղ Թուրքիա օրնված ոտը վերելա Հայաստանա վերում, մենք սարսափած խոսում ենք դրա մասին, որտեղ ցեղասպանության թեման է արջևում, ապրիլի 24-ն է, այն զգայուն ցավոտ կետերի է խփում, այդ թեմաները փակելով ինքը գալիս է ու նորից կրկնել, շարունակում է թելադրել օրակարգ եւ փակել այն ողբերգական էջերը, որի ձեռքով տեղի են ունեցել։ Ուրեմն մենք ելեմ ասում, մեր հույսը այն է, որ մեր ժողովուրդը կգնահատի վիճակի օրհասական լինելը եւ ի վերջո կկողնորոշվի, որ այսպես այլևս շարունակել չի կարելի։ Անկամ եթե դուք ասում եք ինքը թելադրում է օրակարգը եւ նա տանի գործ ընտրությունների, ապա ժողովուրդը ոչ մեկ իրավունք չունի նստի տանը, ոչ մեկ։ Յուրաքանչյուր տանը նստողը այդ դեպքում աշխատելու է Նիկոլին, աշխատելու աջակցում է Թուրքերին, աջակցում է Ալիևին, հա, այդ դեպքում բոլորը պետք է վեր կենան, ջնջեն Նիկոլին, ջնջեն, որ նա ընդհանրապես չի, նա չպետք է Հայաստանում իրավունք ունենա, ասի, ես ունեմ ընդհանրապես, չգիտեմ, թեկուզ 100 տեղ, հա, այդ դրա մենք պետք է գնանք դրան ասենք, եւ այո, ես էլ եմ ասում, դատախազությունը կատարում է հանցանք, երբ որ չի քրեական գործ չի հարուցում, ուրեմն տարածքային ամբողջականությունը խախտելու եւ այդքան ուրեմն մնացած առնում, նորից չկրկնեմ այդ առավելքների հետ կապված, ամեն որ նրա անգործությունը դա հանցանք է։ Մենք սկսեցինք շատ ավելի բան կերպով, հա, ստապ կերպով նայել դեպի Ռուսաստանի Դաշնություն, հատկապես այս ողբերգական, հա, այս ամենից հետո, որովհետև ինչպես դուք նկատեցիք, այն փոքր կտորը իրենք կարողացան, հա, պահել, պահպանել, բայց ես երեկ լսում էի մի քանի առաջ Վլադիմիր Պուտինը խոսում է եւ ասում է, փայլուն գործընկեր է Էրդողանը, խոսքի տերն է, նրա հետ կարող են բան պայմանավորվել, դա հիմնականում չի խախտվում, ի տարբերություն օրինակ Եվրոպայի Եվրոմիության հանդիպումների գործարանների հետ հանդիպման ժամանակ այսպես հայտարարություններ էր անում։ Պատմություն իմացող մարդիկ գիտեն, որ Հայաստանը սովորաբար երբ որ այդ բարեկամության ֆոնին Հայաստանը ժամանակ առ ժամանակ ոտնատակ է գնացել, ինչու հիմա կան այդպիսի նախադրյալներ եւ այսպես տեսնես գնացիք, որ իմաստով դա հնարավոր է, որ շարունակական լինի եւ մենք այդ բարեկամության ֆոնին, հա,
Մյուս կողմից էլ նաև կար շատ ավելի լուրջ ճնշումներ Ռուսաստանի ներաշխության վրա, մենք գիտենք, որ Ուկրաինայում լարվածություն ամեն օր է պայթյունը վտանգ է, պատերազմի շեդին են կանգնած, այս ողջ համապատկերը փոքրիկ Արցախը եւ մեր իրավիճակը եւ մեր հարաբերությունները Ռուսաստանի ներաշխության հետ։ Նո, սկսենք նրանից, որ եթե ոմանց ուղեղը վերջերս է հասունանում, որ Ռուսաստանի հետ պետք է ունենաս շատ ջերմ եւ շատ վստահերի հարաբերություններ, նույնիսկ ոմանց ուղեղը մինչև հիմա չի հասունացել դրան, այսինքն այսքան կորուստներից, այսքան, որովհետեւ մի մասը պարզապես դպրոց չի գնացել, չի սովորել պատմություն, չգիտի, որ երբ որ դու ով է քրկել Հայաստանը, ասենք 1800, չգիտեմ, 13 թվականին, 28 թվականին, 1920 թվականին, հա, ով է քրկել էս հիմա, ով քրկեց մեր տարածքները եւ մեր բանակի մնացորդները, մարդիկ պարզապես մի մասը ստանում են փող, որպեսզի իրենց ազգի դեմ խոսեն, իսկ իրենց ազգի դեմ խոսելու համար նրանց խոսեցնում են ռուսների դեմ։ Եվ այն ամեն ինչը կա, մենք գիտենք, դա սորոսական այդ ուղությունները գիտենք, գիտենք, որ Սորոսը հայտարարել է ամեն ինչ արեք ռուսները, թուրքերին օգնեք ռուսների դեմ, եւ ինչ վերաբերում է ռուս-թուրքական հարաբերություններին, երկու մեծ կայսրություն է, երբեք մեր, այսինքն մեր բանը չի մտնել այդ երկու կայսրությունների փոխհարաբերությունների մեջ։ Մենք փոքր ազգ ենք, փոքր երկիր ենք, այսօր նաև թույլ եւ պարտված, դա մեր բանը չի, թե այդ երկու հզոր կայսրությունները ինչպես իրար հետ կհարաբերվեն, ինչ կասեն, ոնց կժպտան, ոնց չեն ժպտա, իրենց հարաբերությունները եղել են շատ փոփոխական, վերջի 200 տարվա ընթացքում ունեցել են 12 պատերազմ ռուսների եւ թուրքերի, 12 պատերազմ, եւ այսօր կարող են ժպտան, կարող պատերազմեն, դա այդպես ասած այդ աշխարհի ուժերի կռիվն է։ Մեր գործը հետեւյալն է, մենք պետք է լինենք երկու կայսրություններից մեկի հետ, կամ ռուսների, կամ թուրքերի, երրորդ չկա։ Ցավոք սրտի այսօր իրավիճակը այդպիսին է դարձել, որ երրորդ տարբերակ մենք չունենք։ Եվ հետևաբար կան մարդիկ, ով թրքասեր են, ցավոք սրտի եւ ի զարմանս ինձ, որոնք ուզում են մեզ տանել ցեղասպանության վերջնական արարին, բայց եւ կան շատ սթափ, կամ նույնիսկ սթափի հարցը չի, ինքնապահպանման բնազդը պետք է մարդու մեջ լինի, ինչքան էլ ինքը փող սիրի, ինչքան ինքը լինի ուրեմն փողասեր, ինչքան ինքը լինի ժլատ, ինչքան ինքը լինի ուրեմն ագահ, հա, բայց միևնույն է, ինքը պետք է հասկանա, որ սահմանից մինչև, ասենք, իր տունը, չգիտեմ, Երևանի պարագայում դա 2 ժամ ժամանակ է, եթե տանկով գան, եթե գան ինքնաթիռով 2 րոպե։ Ինքը պետք է հասկանա, որ ինքը իր ագահությամբ, ինքը իրան հələ ոչինչ, բայց իր երեխին ինքը դատապարտում է սարսափելի ուժերի աճակատագիր։ Եվ այդ, եթե մենք չկարողանանք հասկացնել վերջապես այս ժողովուրդ, հասկացեք ինչ ինչոց է, շատ ծանր կլինի, դրա համար մենք այս մեր շարժումը, գիտեք, շարժումը կոչվում է «Ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ» հանուն նոր միության։ Եվ մենք ունենք այսօր երախնդիր, հիմնական մեր պահպանման երախնդիր, հայրենի հող, պահպանել հայրենի հողը, ազգ, պահպանել ազգը այդ հայրենի հողի վրա, եւ պետականություն, պահպանել ազգը, հողը եւ այդ պետականությունը, որը որ պետք է մեզ լինի որպես կառավարման լավագույն։ Տեսեք, մեր հետևորդները, օրինակ Արթուր Ղազարյանը գրում է, մենք արդեն այս զրույցներից հոգնել ենք, շատ կոնկրետ գործողություններ քայլել, 6 ամիս արդեն շատ-շատ է, որ մենք դա տեսնեինք, այսքան մոտարապես նույն բան, ինչ որ ես էի ասում, 6 ամիսը բավական չէ, եւ ես ամեն ինչը բավական չէ ճանապարհ դնելու համար, ինչ գործողություններ, ինչեր կկայանա այդ արտահերտ ընտրությունները, թե պիտի ես ուժերը ամեն ինչ անեմ, որ արտահերտ ընտրությունները չկայանան եւ մինչ այդ իրեն ճանապարհ բերեն։ Կոնկրետ գործողությունը այն է, ինչ այսօր կանայք անում են, եւ մենք եւս մի ցույց ենք անել ամսի 25-ին։ Այդ ինչը նստել եւ այսպես բաներ ասել, գնալ եւ միանալ։ Այսինքն պետք է ամեն մեկը վերա կոնկրետ գործողություն անի, մենք անում ենք, ասեցի, այսօր այնտեղ ամսի 20-ին նոր մի հատ ցույց ենք անելու
ՄԱԿ-ի դեմ, որովհետև ՄԱԿ-ը պարտավոր է մեր փախստականների հարցով զբաղվել, չի զբաղվում, ՄԱԿ-ը պարտավոր էր կանխել պատերազմը, չկանխեց, ՄԱԿ-ը պարտավոր էր անվտանգության խորհրդի բանաձև ընդունել, չընդունեց, հա, ՄԱԿ-ի դեմ ենք անելու ամսի 20-ին այդ բոլոր գործողություններ սպասող մարդկանց առաջարկում եմ ամսի 20-ին գալ նաև այդ ցույցին։ Ամեն օր մի իրադարձություն է կատարվում եւ այդ իրադարձությունը գործողություն է եւ պետք է ոչ թե սպասել, որ քո փոխարեն ինչ-որ մեկը գործողություն անի, կամ շատ շատերը սպասում են, որ ինձ փոխարեն ինչ-որ մեկը գա կկռվի Թուրքիի դեմ, այլ տեսանք ինչ է։ Իսկ պետք է ոչ թե սպասել, որ քո փոխարեն որևէ մեկը գործողություն կանի, այլ յուրաքանչյուր իր տեղում կարող է միանալ այդ գործողությունների եւ կամ էլ ինքը գործողություն նախաձեռնել, այդպես չի որ մեր ճակատին գրածը, որ մենք կարող ենք անել, ոչինչ չի կարող։ Քաղաքական անալեք, որ ձեր հասկանում եք, այսինքն պատասխանատվություն դեր բնական։ Հասկանում եմ, բայց մենք վերցել ենք կանովին, ոչ թե այսինքն ինչ որ մեկը ժառանգապահ, ժառանգի։ Դա էլ է։ Հնարավոր է։ Ֆանկացած մարդ կարող է կանովին վերցնել այդ պատասխանը։ Ասում եք, չի հա մասնակցել Նիկոլ Փաշինյանին, բայց եթե հրաժարականը տալիս մնում է, հա, ժամանակավոր պաշտոնակատար, այդ փուլում ինչ որ անձի շուրջ մոբիլիզացիա լինի եւ կարողանալ անգամ այդ իրավիճակում տապալել Նիկոլ Փաշինյանին, այդ ժամանակ դու կմիավորվեք, գնաք այդ ուժի հետևից, այդ անձի հետևից, չգիտեմ, այդպեսի բան տեսնում եք, թե չեք տեսնում, մենք այդպեսի մի փորձ ունենք, ճիշտ է, կարող ենք ասել այդ փուլում չհաջողեց, բայց մյուս կողմից հաջողեց այն իմաստով, որ ինչ-որ ժամանակից հետո այն ամենայն Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարականացրեց եւ հաստատ այդ ընտրության հաջորդող շարժումը աննա դա էլ նպաստ բերեց։ Ուրեմն տեսեք, ինչ վերաբերում միավորմանը, ապա մեր կուսակցությունը, մենք ցանկացած ժամանակ, մենք 33 տարի արդեն քաղաքական ասպարեզում ենք եւ բարգասու բոլորը գիտեն, որ մենք միշտ կողմնակից ենք եղել դրված խնդիրը լուծելու համար, միավորվել համապատասխան ուժերի հետ, այսպես որ մենք խնդիր չունենք չմիավորվելու կամ այս 17 կուսակցությունների հիմքում նույնպես սիմը կա, այսօր մենք միավորում ենք ուժերը այն քաղաքական ուժերի, անհատների, հասարակական շարժումների, ովքեր ուզում են Ռուսաստանի հետ ավելի սերտ միություն ձևավորել, հա, մենք այսօր չի արդեն քանի ամիս է։ Չի բացառում, որ եթե ժամանակավոր պաշտոնակատար մնա, այդ միավորումը լինի եւ այդ պայքարը, դա չի բացառում։ Ուրեմն մենք գտնում ենք ավելին, մենք գտնում ենք, որ այդ միավորումը պետք է լինի, մեր պետք է, բայց պետք է ոչ միայն խոսքը գնա Նիկոլին, թե չի քննի, դա չի իրեն հրաստել ավելի։ Դե խնդիրը վերականգնել Հայաստան։ Բայց եթե մարդը Նիկոլը դա այն խոչընդոտն է, այն ուրեմն քայքայիչ հիմնական գործոնն է, որ այսօր քայքայում է Հայաստանը, բայց Նիկոլից հեռացնելուց հետո մենք պետք է տեսնենք Հայաստանը ո՞նց ենք զարգացնել, ո՞նց ենք փրկում, տնտեսությունն է, անվտանգությունն է, ժողովրդագրական հարցեր են եւ այլն։ Բայց այս դեր խնդիրը դրա համար մենք գտնում ենք, այո, մենք պետք է միավորվենք ընտրությունների ժամանակ, բայց ոչ թե միավորվեն այն մարդիկ, ովքեր առանց այդ են միավորված, ոչ թե պետք է միավորվեն այն ուժերը, որոնք առանց այդ են միավորված, այլ պետք է միավորվեն, պետք է միավորվի հասարակությունը, պետք է հասարակությունը ընտրի այն ճանապարհը, իսկ մենք ճանապարհն ենք ասում, Նիկոլին հեռացնել եւ գնալ դեպի Ռուսաստան, այս ճանապարհի շուրջ առաջարկում եմ բոլորը միավորվեն, բոլորը կողքի կանգնեն եւ մեր երկիրը փրկեն։ Ինչ որ բան հուշում եմ, ազդարանում է երկրորդ նախագահի հայտարարությունը, որ այո, ես եմ ինձ վրա վերցնելու, պատմականորեն մի քանի անգամ է դերակատարում իր վրա վերցրել է եւ հիմա էլ ինչ որ իմաստով եւ այսպեսի հարց են չէ՞, ինչու՞ դուք, որտեւ ասեց ես ինձ եմ տեսնում կամ ուրիշի չեմ տեսնում։ Երկրորդ նախագահը երևի ավելի կմանրամասնի իր դիրքորոշումը, բոլոր դեպքերում մենք առայժմ այդպեսի մանրամասն դիրքորոշում չգիտենք, երբ որ կմանրամասնի, իհարկե ավելի առարկայական կզրուցեն։ Շատ լավ, շնորհակալություն։ Մեր հյուրներ սիմպոզիումի նախագահ Հայկ Բաբոխանյանը, խնդրում եմ մնալ մեզ հետ, քիչ անց մենք կլինենք ուր եթերում, իմ հյուրներ լինելու Արամ Արտանյանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։